Ինչպես այն անծանոթը, որին ես սպասարկեցի ռեստորանում, դարձավ իմ ամուսինը, մաս 2։ Հիշում եք, ասեցի, որ նա ասաց մի բան, որին ես ընդհանրապես պատրաստ չէի լսել։ Դավիթը նայեց ուղիղ իմ դեմքին ու հարցրեց. Դուք աշխատել եք մորգում։ Այդ պահին ես հենց սառած հայացքով նայում եմ իրան, նայում եմ մենեջերիս ու ահա որ կարմրում եմ։ Ինձ հիմա կհասկանան աղջիկները, երբ որ քեզ ինչ-որ մեկը դուր է գալի, դու ուզում ես մաքսիմալ գեղեցիկ երևաս, թիթիզ երևաս եւ ինչ-որ միտեղ էլ ամաչկոտ։ Ու այդ պահին այդ բառը մորգ ու Դավիթը նկատում է, որ ես կարմրել եմ ու ինձ շատ վատ եմ զգում։ Ու հենց այդ պահին ինքը վերցնում է սեղանի վրա դրված ատամի չոփը ու մտցնում է ձեռքի մեջ։ Ու ես հենց շոկի մեջ եմ, չգիտեմ ինչ ասեմ։ Ինքը ինձ սկսում է ավելի դուր գալ։ Մտքումս ասում եմ, «Վсё, ինքն էլ է իմ նման գիժ»։ Հետո գնում եմ նստում եմ բարի հետևը ու սկսում եմ հարցուփորձ անել իմ մենեջերին։ Սկզբում հարցնում եմ, թե Դավիթը քանի տարեկան է, մենեջերս ասում է 29, հետո ասում եմ, արդյոք ճիշտ եմ արել տվել եմ իմ Facebook-յան էջը, որովհետև երևում է, որ Դավիթը sense կրթված լավ տղա է ու հնարավոր է ունենալ նշանած ընկերուհի կամ կին։ Հետո ասում է, անջան, հանգիստ տեղ է, ինքը ոչ ամուսնացած է, ոչ նշանված, մենակ է։ Անցնում է եւս 1 ժամ, Դավիթը մոտենում է ինձ ու ասում է, որ ցանկանում է պայուսակը թողնել սրճարանում, որպեսզի գնա ճանապարհի իր ընկերոջ հորը, հետո կգա պայուսակի ետևից։ Ժամը 12-ն է, Դավիթը դեռ չկա, ես հաշվում եմ կասան, որպեսզի արդեն փակեմ գնամ տուն, մեկ էլ պատահական հայտնվում է Դավիթը։ Քանի որ արդեն շատ ուշ էր, ես հավաքում եմ իմ իրերը ու արագ վազում եմ տուն։ Հաջորդ օրը ես գնում եմ աշխատանքի ու հաղորդագրություն եմ ստանում, որից ես ուղղակի շոկի մեջ էի։